Ողջունում ենք ձեզ, սիրելիներ։ Ողջունում ենք։ Ուրախ եմ տեղեկացնել, որ մենք ավարտեցինք Հնգամատյանի գրքերի ուսումնասիրությունը եւ հույս ունեմ դուք օրհնվել եք համատեղ ընթերցանության բացատրական դասերով եւ նաեւ քննարկում համաժողովներով։ Ուրախ եմ տեղեկացնել նաեւ, որ մենք սկսում ենք պատմական գրքերի ուսումնասիրությունը հրաշալի թեմաներ Աստվածաշնչի պատմական գրքերում։ Եվ նաեւ շարունակելու ենք այն հարցերը, որ ամեն անգամ մենք տեղադրում ենք էջում, որոնք շատ ճանասիրաբար շատ մարդիկ մասնակցում են, գրում են շնորհակալություն Աստված օրհնից ես, դա օգնում է քաջալերում ամեզ, որ մենք մտածենք ծառայողներս, որ անում ենք եւ պիտանի այն ինչ որ մենք անում ենք։ Եվ մեզ ուզում եմ տեղեկացնել, որ միանալու են հովիվներ իրենց ուսուցումներով, քաջալերանքով միանալու են, եւ մենք հետաքրքիր բաներ ենք անցնելու եւ սովորելու Սուրբ գրքից, խորանալու ենք Աստծո խոսքի մեջ եւ այնտեղից բացահայտումներ ենք անելու մեզ համար։ Սիրելիներ, այս փուլի համար մեզ տրվում է 6 շաբաթ ընթերցանությունը, սկսելու ենք Հեսուի գրքից եւ ավարտելու ենք 4 թագավորած գրքով, եւ հույս ունեմ, որ ընթացքում էլ կհետևեք եւ ինչպես միշտ մենք կտեղեկացնենք, որ ավարտել ենք այս փուլը, փուլն է բաժանվում մասերի, ամեն մասը ավարտելուց հետո ձեզ կտեղեկացնենք, ինչպես նախկինում ենք արել, որպեսզի դուք էլ մեզ հետ միասին համակայլ ընթանաք։ Աստված օրհնի ձեզ, կհանդիպենք մայիսի 11-ին հերթական քննարկում համաժողովին։ Աստված օրհնի ձեզ։